Դա մեր հայ ազգի թուլությունն է ավելի շատ։ Որ մենք տաս չենք սովորել, թուրքին իրան տեղը նսած տալը։ Չենք սովորել։ Լրա իմ ում տենում էս քաղաքական պատերազմ է։ Ոչխար, ոչխար, դեբիլ, դեբիլ, այ դեբիլ։ Բա 15 թիվն ուր եք մոռանում։ Ինչ քաղաքական պատերազմ։ Ամա մի նորմալ հայ պետք է ձգտեր այսօրվանը։ Պետք է այսօրվանը կանչեր Աստված, դու իմ վրեժի օրը կամ ես։ Սա հեռնարից եմ, ոռացել եք 20 թվին ինչեր են արել այս դեբիլնիկը։ Իմ պապերին կտորել են։ Ուր է այդ օրը։ Ուր է այդ արյան, այս ազգը, այս հայ ազգի ուր է այդ ցեղակ, այդ ինչ է, այդ գեներն ուր կորան։ Ոնց մոռացանք մի անգամից լրիվ, լավ, Շիրազ ենք ասում, այն նոր տա Շիրազ 75 ամյակին հազարավոր մարդիկ քյացել են։ Բայց լավ, այդ մարդիկ մի օր զենք վեր ունեն, ասեն, հողս պահեն։ Բայց մենք չէ, ում հորցնես, ում մոտենում ես, սա ախպեր, սա քաղաքական խաղ էր, սա պատերազմ չի։ Ֆանտոմասնի էլ մի երկու դուս ենք այստեղ, չգիտես ինչեր տարածում, ժողովրդի դուխը գցիմ, հոգին գցիմ կռվողներին էլ։ Ես այնքան նեղում եմ, ասում, ախպեր, խի ես կռվում։ Այնա Երևանը մեկը միլիոներ ա տարել։ Հա, դեբիլ, ախր նա ա դեբիլ, հո ես էլ չեմ դեբիլ։ Մարդիկ հիմա ներկայիս, էս մեր ժողովուրդ, աշխատում են միշտ նմանվեն վատին, վատին պիրում են, օրինակ, վատը աստված ա, վատը լավն ա, վատը փող ունի, վատը Ֆորդ ունի։ Ինձ ոչ մի բան չունեմ։ Ինձ ունեմ զենք ու ամենամեծ բանը ինձ ունեմ։ Ես իմ հողի համար եմ կռվում։ Ու նրանք էլ, այ իմ ախպերտիկն էլ ինձ է։ Դա սուրբ պատերազմ ա, նրանք